Այսօր համարը պատկերացեք երկու շատ տարեսմարտ եկել են ստուդիա, ուզում են ռեփ ձայնագրվել։ Եվ այսպես դիմավորեք Bonnie-ն։ Այ մուրա դարի։ Բարեզես։ Բարի աչողում։ Պապին էր փարոսը ստեցի։ Ինչ փարոս, մենք եկել ենք ուզում ենք ռեփ ձայնագրվենք։ Դուք ռեփ չեք կարող ձայնագրվել։ Թողի չեն կարող։ Այսօրվա դրությամբ ով տեղից ելնում ռեփ ա կարդում։ Ճիշտ է, մեր բժիշկը չթողեց որ տեղից ելնենք, բայց ելելենք ու պետք է կարդանք։ Ոսենց ասեմ, մենք ռեփի աշխարի կնճռոտ դեմքերն ենք։ Այսինքն, ուզում ասի կարկառուն դեմքերն ենք էլի։ Տղա ջան, ռեպը մեր համար կարվալոլա։ Այսինքն, առանց ռեպի կյանք չունենք։ Դուք երբանից եք սկսել ռեպ կարդալ։ Ծնվածը տորվանից, տղա ջան։ Իսկ ավելի կոնկրետ։ Ավելի կոնկրետ ինչ իմանանք դու երբ ես ծնվել։ Կարո՞ղ է ձեր կարդացած ռեպը underground-ա։ Էդի ինչ է, underground։ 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 Դե անգլենից թարգմանաբար նշանակում է գետնի տակ։ Գետնի։ Էդի մի 5 տարուց համբերի կլնի, ցավը տանեմ underground գետնի տակ։ 4, բժիշկը ասես 4։ 4։ Իսկ դուք հետ ռեպեր ունեք գրած։ Է, ոչ չունեն, քլել է սա, սա քո տանջվա։ Գնաց։ Ստալինգրադից ստե ես էլ շարունակում եմ, նշանակում է 5 էլ են, որ սենց դիմանում եմ։ Իսկ ուրիշ։ Ուրիշ սակո տանջվա։ Կատաֆալկա, կամ մոտենումա, կամ մոտեցելա։ Йоу. Դա ակտուալ է, բայց ուրիշ ռեփ, ավելի ուրիշ ռեփ ունեք։ Ուրիշ ես եմ եկ մի հատ գրե։ Լուրջ, հա։ Massive Shine-ը հաճացին վրես, բայց բախտած բերեց Pampers կար վրես։ Йоу. Դուք չեք կարող իմոց զայնագրվել, քանի որ վերցել եք ուրիշի ռեփերը, եկել ցեղ քարթում եք։ Ուրիշի ու։ Դե օրնակ Միշոյնը։ Yeah, Միշոնի ուրիշ, Միշո մեր ախպերն ապե։ Համել, ես բիզեն անգլերեն ռեպ ա կարդում։ Անգլերեն ռեպ է կարդում։ Այո, ես անգլերեն խզարում եմ, բալես։ Գնաց, էսի ես երկու ուղղվածա պարավիս, որոնցի թողեց մենակ, սիրացի հետ հելավ գնաց, մեռավ։ Գնաց, աղջի ուր ես, հետարի, արի աղջի, ուր ես։ Հետարի սախ կլինի, օքեյ բեյբի։ Oh my god, իս գժի տեղ եք դնում։ Ամբողջ երկի մեջ ընդամենը երկու հատ անգլերեն բառ եք ասում, դու գիտեք անգլերեն ռեփ կարդալ, գիտեք։ Ինչի՞ չէ, ջղայն ասնես, թե չէ։ Թե չէ կծեցես, հա։ Չէ, թե չէ կա վատան համարա, մեծ մարդ է, մի ջղայնաց։ Լավ, եկեք մի հատ վերջնական խոսենք։ Դուք նես ռեփ ունեք, որ դուք եք գրել, ձերնա, ուրիշ ոչ մեկից չեք վերցրել։ Հա, ոչ ունեն, քլես ֆլոպին վեգալ, մինուսը վրենա, վեգալ։ Ֆլոպին։ Հա։ Դիտե։ Դի, դետնա ինչ են գանեմ։ Protez Records Sako Murad Ողորմածիկ խորյո Արայիս լազույք են կոպալս ու ես Հինանկամ ութար տարիքս Գնաց Խորոնի գնաց, համոնի գնաց Մնացիք մենք, մենք ստեղ ենք, յո Առաջ անկողնում ես տակասնում էր գրետան Հիմա ծերացել եմ տակասնում է գրել կան Տարիքս արդեն իրան ասում Դեղատում մտնում մենակ դեղ եմ առնում Յո Ադագլասիքում տարիքս ճիշտ է գրած Մուրադ հաորդաս լետ վայվա տարած Online դրուկ ես բավջե չունեմ Իրաց կենցանի կենացը խմեմ Քոշակը սարկել են 4100 Երկու բլոկ սիգարետ տակը մնաց հարուր Ռուբլով առաջ մենք ծով ենք գնում Հիմա այդ փողով ազիմ յոլա ենք գնում Իմ օրն ասնում է շատ դանդաղ զորով Մերակազ իրոք բիվա խմելով Աղջիկ եմ տենում, աշկով եմ անում Դրանից ավել, էլ բան չեմ կարում Հեն օրինից մեկ ասեց ինավուրց Չդիմացար դե տվեցի ու շունց Ես կյանքում ոչ մի բան կուլ չեմ տվել Մենակ ես վերջերս զոնդ եմ կուլ տվել Արդեն շուտվանից գրել եմ կտար
կտակ, գրածս մենակ, թորներիս կտակ, երկում եմ ուրբան, ակիրս թումբան, ատամներս հանացա, գրածս պապուխացա, Վալերյանկա, դու միշտ կմնաս մեր սրտում, Եվ, Եվ, Քարսում, Մուրադ, Եվ, Սակո, Եմ, ոստեր, բալես, Պապիներ ջանեսի նորմալ էր, Հալալա, հուղակ է այսօրվա ջահելությունը սենց բաներ չի լսում, նենց բան պետք է երգեք, որ ձեզ բոլորը լսեմ, բոլորը։ Որ բոլորը լսեմ։ Այո։ Մունատ կել եմ բանը երգենք։ Գնա։ Ունեմ երկու բալիկներ։ Ես ինչ եք անում։ Գնա ձեզ տենից։